Μίτσας Γαϊνάς. Σπάνες είναι σμουζικά και καλούν σε πακαμπάντεμε. Πάρκε βάτρουμα, λένε, τσι στάσου, να λέγε. Τσέγγι μάνο, μόνιντς. Κάτσε τμαχ, φροντσόρ, μέρον, πέτοι, έρκεν, πάρκε βάτρουμα, μπαφ, δεν τσάσετ, σαν να είναι πίσω. Μη ζάς γάι, να σκάτσαν, κάτσ, εν φύρμα, να λένε, λόρον, ξτέχ, καν, τσέ, άι, κακάν, σου καίουν. Α, σαχ, τσάνοτα. Անկապ չայ չկա, ես գրինֆիլդը խանութներում տեսել եմ։ Այս ժակի ես ինչով չեմ հանդիպել։ Սրանից խանութներում կա երեխեք, հա՞։ Հայտարակությունը, հեսակը գամ կպործեն։ Հեսիք պործեն կերսիք մտեք, որ նվեր մեր են կպործեն։ Դեց, հա։ Այս մարդներ ընդեղ որ ասեց, մեր մոտ ամենա լավնա, չէ, թե ոնց ասեց, մեր մոտ սաղիս լավնա, ասեց մեր մոտ ամենա լավնա, ասեց ինչի այդ համատած, ասեց ես մարդներ ինձ բրդեց, ապրդողները շատ ուսեք, դա դրա համար ջրից մի քի Դե ինձ թվում է հասկացակ էլի իրավիճակը։ Չէ, հա, հայկական։ Հայաստանում սուրճ չի աճում, անա այդ ոնց կարա հայկական ֆիրմա։ Դե իրանք սարքերում է, չգիտեմ, բայց այդպես էին ասել, ոչ թե հայկական։ Հիմա տենց հարց տամ ես Ես չայքովը հայկական է, կինս ասում է հայկական է։ Ապրանքները ներմուծվում ադրսից, բայց ինձ հայկական է։ Հա։ Անունը հայկական է։ Շնորհակալ։ Ոնց որ ասենք չի բոն, հա։ Ասենք չի բոն։ Անունը հայկական չի, բայց կոնկրետ Հայաստանում այն է։ Հա, պարզը։ Փարիզյան սուրճի նման։ Փարիզյան սուրճի նման ասենք։ Տարբերվում է Փարիզյանից։ Հա, հասկացա, միտքը նման է։ Պետքան լավ չէ հասկացա, բայց ինչ-որ մի բան հասկացա։ Հալո։ Բարև։ Ստեղ ոչ չայա, ոչ սուրճա, ստեղ մարմելա, այդ ուշտ ասկացա մարմելա դեղ։ Ես էլ պարիզյան սուրճ,
Ես չգիտեմ քիչ է։ Անցի։ Ասնեմ անցի, մաֆիոս։ Մենք էլ ենք մաֆիոս։ Մեջ քորիկա վաճառում։ Մաֆիոս։ Մեջ քորիկա գիտեք որն է։ Ես երկար փետի վրա ձեռ ամի հատ։ Մեջ քորում ես։ Պաուլիկ, ժողովուրդ կոնցերտը ուղիղ եթերի ժամը եկավ, բայց ես երաժշտության տակ չեմ կարող։ Ես իմ էսով անվագում, հետո կբռնեն որոշ երկրներում, կկտրեն, կհանեն, կոնցերտը ուզած պետք է գնանք դեպի հյուսիսային։ Հա ոչինչ, ես մասը ստեղ կնայեք, ուղիղ եթերն էլ հյուսիսայինում կանցկացնենք։ Գնացինք։ Հոպ։ Տեսակ ինչ լավ ստացվեց։ Սենց բաղվում են։ Երևություն։ Գնացինք, արդեն վաղտնա, մինչև ասնենք հյուսիսային։ Ժակեի սուրջն էլ են որ տեսանք նոր, սենց վանասարկ է, ապսոս մարդ չկա գլուխը դնի տնայինք, ոնց է նայվում։ Այս նկարվեցում համար է երևի։ Եթերը վերջացրեցինք, ես կադրները արդեն ենքան տեսակ ուղիղ եթերում, դե գնացինք ժողովուրդ ջան, ֆրցանք, լավ մնաք, ստեսնձ ես։ Մեր շարնակվում է, 9-15 պակաս։ Ասմ էին մինչև ութը պետք ալնի։ Իննին հինգա պակաս, ասա Աբովյան, մեկենան ստեղ է ինք թողել, Անայիտի հետ։ Սենց կյանքա, Աբովյան փողոցում։ Ընդեղ Սայատնովանա։ Ու վերջնական, լավ մնաք, վերջնական, ստեսնձ ես։
Հայ վաղը այս մասերը կնկարենք, այս կողմերը կլնենք։